Խաղաղություն։ Անցած անգամ երբ որ եղբայրը ասեց պիտի խոսես բացումը, մի անգամից մտքիս մեջ ծագեց արդեն թե ինչ պիտի խոսես։ Ու ես հավատում եմ, որ դա Սուրբ Հոգուց նա ու պիտի հնազանդվեմ։ Պիտի պատմեմ ձեզ մի դրվագ, իմ ամենասիրած մարգարեներից մեկը, որ անցած տարի ննջեց, Հենրի Գրուվեր։ Հիշեք այս անունը, Հենրի Գրուվեր եւ լսեք իրան, շատ օցիալ մարգարե է եղել։ Ասում մի անգամ կանչել էին միտեղ քարոզելու եւ ասում շատ լավ երգը գնում էր, պաշտամունքը շատ ընտիր։ Ուղղակի ոնց որ թե փառքը ներկա է, բայց փառքը ներկա չէր ասում։ Սկսեցին խնդրել, որ Տեր քո փառքով ներկայացի, քո փառքը թող իշնի, քո փառքը թող իշնի։ Ասում եկել Սուրբ Հոգին սենց անում։ Կանգնացրա ասում ժողովրդին, շուտ կանգնացրա։ Ասում Տեր ինչի, ասում կանգնացրա, որովհետև եթե հիմա իմ փառքը իջավ, ասում բոլորին սպառելու եմ։ Խի, որովհետև ասում ամբողջ եկեղեցին մեղքի մեջ է։ Ու ասում ես մի անգամից հելա ու կանգնացրեցի, ասում Տիրոջը հնազանդվեցի, իր մեջ վախ կա Աստծո։ Ասում եւ երբ որ կանգնացրեցի ու բացատրեցի ինչումն է հարցը, որ Տերը սենց է ասում, որ եկեղեցում մեղք կա, ժողովրդի մեղքի մեջ է, եթե հիմա իջա, փառքով իջա, ամբողջ եկեղեցին սպառելու եմ, ստեղ սաղմարտ չի մնալու։ Ասում ժողովուրդը սկսեց ասում լացով, ողբով ասում առաջ գալ եւ ապաշխարել։ Ասում էլ քարոզ տեղի չունեցավ, ասում այդ եկեղեցու հովիվն էլ զարմացավ, առանց քեզի ասելու որ պետքա գնաց քարոզես, հələ քո հերթը չէր եկել, ես ինչ արեցիր։ Բայց ասում ես արեցի եւ ասում երբ որ արեցի, խոսացի, բրծա, ժողովուրդ ասում եկավ մի քանի ժամ լացում ու ողբում ու ապաշխարում է։ Ասում Տերն ասեց հիմա դու քո հոգիդ ազատեցիր։ Որովհետեւ եթե չասեր, այդ ժողովրդի մեղքը իր վրա էր լինելու, դրա արունը այդ մարգարեից պիտի պահանջեր։ Եվ ասում անցան տարիներ, ու այդպես էլ ասում ես չխոսացի, մենակ ժողովուրդը եկավ, ապաշխարեց, զղջաց, լացում ու ողբում ու ապաշխարում էին։ Մի քանի ժամ ասում, տենց էլ քարոզ չեղավ, ժողովուրդը գնաց։ Մի քանի տարի հետո ասում այդ եկեղեցու ժողովրդից մեկը, անդամներից մեկը ասում ինձ տեսավ, ասեց Հենրի, գիտես ասում այդ եկեղեցու այդ պաշտամունքից հետո ինչ կատարվեց։ Ասում չէ, չգիտեմ։ Ասում իմիջիալոց ինձ էլ այդ եկեղեցի չհրավիրեցին։ Բայց ասում այդ եկեղեցու այդ պաշտամունքից հետո ասում այդ եկեղեցու մեծ արթնություն եղավ։ Այդ քաղաքի ժողովուրդը ապաշխարում էր, այդ եկեղեցին ապաշխարում էր, լցվել էին ասում ու մեծ արթնություն սկսեց այդ օրվա քարոզի, այդ օրվա այդ ապաշխարությունից հետո։ Հիմա ավելի քան թե երբեք, քանի որ Տիրոջ գալուստը մոտ է, մեզի ապաշխարություն է պետք։ Ուզում եք մեր եկեղեցին լցվեն, ժողովուրդը փրկվեն, գրված է։ Եթե արդարը հազիվ պիտի փրկվի, հապա ուր մնաց մեղավորը կամ ամբարիշտը։ Արդարը հազիվ է փրկվելու։ Այդպես մի հեշտացրեք, որ փրկությունը այդքան հեշտ է։ Հեշտ է Աստծո համար, որովհետև անհնարին բան չկա Աստծո համար։ Նաև գրված է Աստծո հավատք ունեցեք։ Այս չի նշանակում, որ պետքա ուղղակի հավատաս, որ Աստված կա։ Պետք է հավատաս ոնց որ Աստված է հավատում։ Իսկ հավատացողի համար ամեն բան հեշտ է։ Մեզի խիստ զղջալ ու ապաշխարել է պետք։ Մեր ազգին, մեր ժողովրդին։ Քանի որ արդարը հազիվ է փրկվելու։ Հազիվ։ Ու Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Շատ մոտ։ Մենք արդեն շատ դրան առաջ է ոնց որ ասում են։ Եվ Հիսուսը տաճարի մեջ բռնեց այն մեկին, որին որ բժշկել էր, ասեց ահավասիկ բժշկվեցար, գնա էլ մեղք մի գործի, որ ավելի չար բան չպատահի քեզի։ Նշանակում է չար բան, որ պատահում է մեղքի պատճառով է պատահում։ Ուզում եք Աստված դառնա ձեր բարեկամը։ Պահեք իր պատվիրանները։ Ով որ իրան սիրում է, պահում է իր պատվիրանները։ Ուզում եք Աստված դառնա ձեր թշնամին։ Մեղք գործեք։ Ով որ աշխարհը սիրում է, ինքը զինքն Աստծուն թշնամի կանի, եւ եթե դառար Աստծո թշնամին, Աստված էլ դառնալու է քո թշնամին։ Տեսեք ինչ արեց մեր երկրին։ Մեր երկիրը, մեր ժողովուրդը խիստ ապաշխարության կարիք ունի։
Առիթից պիտի օգտվեմ, քանի որ մինչև աշխարհի հենց այրն է լսվում։ Մեր եկեղեցու մեր ժողովրդին, մեր հայ ժողովրդին ապաշխարության պետք է կանչեմ։ Ու այստեղ էլ մենք պիտի ապաշխարենք ու ամբողջ սրտով զղջացեք ու ապաշխարեք, պաշտեք ու փառավորեք Տիրոջը, խոստովանվեք ձեր մեղքերը իրան։ Ոչ թե ուզում եք, եթե մեկին ուզում եք խոստովանվեք, it's fine, but կարևորը որ Տիրոջը խոստովանվեք ու զղջակ ու ապաշխարեք, սիրեք իրան, պաշտեք իրան, փառավորեք իրան եւ արդար կյանք ապրեք, որովհետեւ եթե մեղքի մեջ ապրեք, Աստված դառնալու է ձեր թշնամին։ Բայց Աստված մեր Աստվածն է, մեր բարեկամն է, մեր հայրն է, մեր փրկիչն է, ու իրան ընդունելով, իր որդու արյունը ընդունելով փրկվում ենք ու մեղքերից ազատվում ենք։ Եկեք աղոթենք ու պաշտենք ու փառավորենք Աստծուն, սիրենք ու զղջանք ու ապաշխարենք։ Ապաշխարենք մեր բոլոր մեղքերից, մեր չար գործերից։ Դուք պատկերացրեք, եթե այս պատերազմի ժամանակ այսքան մարդ մեռավ, այսքան երեխեք մեռան, եթե դրանց ծնողներին հարցնեք, ասեք, քանի հոգու էլ դու էիր սպանել չծնված։ Հասկացեք, ժամանակն եկել է, որ մեր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը ապաշխարի։ 5 հատ մեղք կա։ Մի տարի առաջ մի հատ մարգարե, կներեք, որ ուշացնում եմ, մի փոքր դրվագ էլ պատմեմ, մի տարի առաջ մի հատ ռուսախոս հայ մարգարեացել էր, որ պիտի պատերազմ լինի։ Աստված երկրի վրա ոչ մի բան չի անում, մինչև չի հայտնում իր ծառաներին։ Այդպես գրված է։ Եվ ասում այս մարգարեի միջոցով ինքը պատմում ասում է, որ պատերազմա լինելու, շատ շուտով պատերազմա լինելու, ու Տերը ցույց է տալի, որ ասում է, ես հələ չեմ թողում, որ լինի, բայց լինելու է 4 մեղքի պատճառով։ Նախ որ Բուդա բերեցին Հայաստան, այդ յոգիզմով, երկրորդ մեղքը մասոններին բերեցին Հայաստան, երրորդ մեղքը Սորոսի գրասենյակը իր ֆինանսը բերեցին Հայաստան, չորրորդ մեղքը հոմոսեքսուալիստների այդ LGBT-ներին բերեցին Հայաստան։ Ու այս մեղքերի պատճառով չապաշխարեցին ու տեսեք թե ինչ եղավ։ Աստված մինչև անելը ասում է, որ ապաշխարեք, բայց չեն ապաշխարում։ Մինչև Նաբուկոդոնոսորին ուղարկելը 7 տարի ասեց, բայց չապաշխարեց Նաբուկոդոնոսորը, արեց այդ բանը։ Հիմա մեր ժողովուրդը ընկավ այս փորձանքի մեջ, բայց 5-րդ մեղքը ես կավելացնեմ, որ այդ աբորտի մեղքը, որ էդի արել են տարիներ շարունակ, ոչ մեկ դրա վրայով չի խոսում Հայաստանում, որ դադարեցրեք։ Մեր ժողովուրդը գնալով հալում ու մաշում, տեսեք մոտ 5000 հոգի երեխա մահացավ, բայց քանի հազարներ իրանց ծնողներն են սպանել։ Վատա, չէ, որ երեխա դառնում է 20 տարեկան նոր է սպանում։ Բայց այն ժամանակ, որ անպաշտպան փորիտ մեջ էր, ինչի էր սպանում։ Մեր ժողովրդին ապաշխարել է պետք է այդ մեղքերից։ Եկեք ապաշխարենք ուղակի մեր երկրի, մեր ժողովրդի մեղքերի համար։ Մենք էլ պիտի ապաշխարենք, ինչպես Դանիելը ապաշխարեց իր ժողովրդի մեղքերի համար եւ 70 տարի հետո ազատեց իր ժողովրդին։ Գերությունից հետ տարավ։ Եկեք մենք էլ ապաշխարենք։ Թերևս Աստված այս գերությունից ու այս պատերազմից ու այս արհավիրքներից ազատի իր ժողովուրդը։ Գնա էլ մեղք մի գործի, որ ավելի չար բան չպատահի քեզի։ Չար բանը կպատահի, եթե մեղք գործես։ Ու հենց չար բանը պատահում, հələ քննի տես ինչ արեցի, որ այս չար բանը պատահեց։ Էսի Տիրոջ խոսքն է։ Ու եկեք աղոթենք ու ապաշխարենք, զղջանք ու փառավորենք իրան։ Ու կտեսնեք արթնություն կսկսի մեր եկեղեցում ու մեր ժողովրդի մեջ։ Ու ով որ ապաշխարի, իր ընտանիքում արթնություն ան լինելու։ Եվ որը ազգը որ ապաշխարի, այդ ազգի մեջ փրկություն ու ողորմություն ան լինելու։ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Հայր, Տեր երկնքի եւ երկրի աղոթք ենք անում, Տեր։ Զղջում ենք ու ապաշխարում ենք ամբողջ սրտով։ Խոստովանվում ենք մեր մեղքերը, մեր ժողովրդի մեղքերը, Տեր, որ ինչքան ենք քեզի թողել։ Հեռացել ու թշնամացել ենք, Տեր, դարել ենք քո թշնամին, մեր ժողովուրդը քո թշնամին է դարել, Տեր, որ այսօր իրար չի սիրում, որ դու մի պատվիրան ես թողել երկրի վրա, սիրեք մեկս մեկ, որ դրանով աշխարհը պիտի իմանա, որ դուք իմ աշակերտներն եք։ Տեր Հիսուս Քրիստոս, դու տեսնում ես, Հայր, որ մեր ժողովուրդը ատելության մեղքի մեջ է այսօր, մարդասպանության մեղքի մեջ է, Տեր, որ ատում են իրար ու սպանում են իրար, Տեր, քանի որ ատելությունը մարդասպանության մեղքի պես է, աղաչում ենք, Հայր, ների, զղջում ենք ու ապաշխարում ենք, Հայր, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք,
Փրկիր մեր ժողովուրդը, փրկիր մեր ազգը, փրկիր մեր եկեղեցին, փրկիր մեր տները, Տեր, մեր ընտանիքները փրկիր, Հայր, զղջում ենք ու ապաշխարում ենք Հայաստանի համար, հայ ժողովրդի մեղքերի համար, եւ թող հայ ժողովրդի մեղքերը ներվի Հիսուս Քրիստոսի անունով, որ դու ասեցիր, ահա ձեզ իշխանություն եմ տալիս մեղքերը ներելու, ում մեղքերը ներեկներված լինի, Տեր Հիսուս Քրիստոս, հիմա քո սուրբ անունով, թող մեր հայ ժողովրդի մեղքերը ներվի, Տեր ապաշխարում ենք, զղջում ենք ու ողորմությունը տենք խնդրում Հայր, աղաչում ենք ազատիր մեր ժողովուրդը չարից, ազատիր թշնամիներից, եւ Տեր դու խոստացել ես, որ եթե իմ ժողովուրդը զղջա ու ապաշխարի ու իմ երեսը փնտրի, նրանց աղոթքը պիտի լսեմ եւ նրանց երկիրը պիտի բժշկեմ, Հայր աղաչում եմ, ներիր եւ բժշկիր մեր երկիրը, եւ դու խոստացել ես Տեր, որ եթե իմ ժողովուրդը ապաշխարի, նրանց թշնամիներին պիտի բերեմ եւ պիտի հաշտեցնեմ նրանց հետ, Տեր աղաչում ենք, մեզի ներիր, մեր ժողովրդին ներիր, ապաշխարում ենք ու զղջում ենք Տեր, եւ մեր թշնամիներին Տեր, ողորմություն արա բեր եւ հաշտեցրու մեզ հետ եւ խոնարեցրու մեր ժողովրդի առջեւ մեր թշնամիներին Հայր, որպեսզի չարությունն ու մարդասպանությունը ու պատերազմը դատարի, Հիսուս Քրիստոսի անունով ենք Հայր խնդրում, Տեր աղաչում ենք ողորմյա, արթնություն ուղարկիր հայոց երկրի մեջ, փրկիր ու բժշկիր հայոց աշխարհը, եւ ողորմություն արա Տեր Արցախը, Նախիջևանը եւ Արևմտյան Հայաստանը վերամիավորիր մեր հայոց պետությանը Տեր եւ փրկիր մեր ժողովրդին եւ քո ժողովրդի իշխաններին, դատավորներին ու կառավարիչներին դարձի բեր ապաշխարություն տուր ու փրկիր, ազատիր չարից, ազատիր մեղքից ու ազատիր կռապաշտությունից, Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում Հայր, եւ փրկիր մեր երկիրը եւ մեր երկրի սահմանները մեծացրու եւ բժշկիր ու առաջնորդիր ողորմյա քո որդու Հիսուս Քրիստոսի անունով, շնորհակալ ենք Հայր մեր, շնորհակալ ենք, փառավորվիր Հայր որդի Սուրբ Հոգին, հալելույա ամեն, ով Հայր մեր, որ երկնքումն ես, քո անունդ սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում այնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզի փորձության մի տանիր, հապա չարից մեզի ազատիր, քանի որ քոնն է, թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս ամեն։ Երեխեք եկեք առաջ աղոթենք։ Եկեք Աստծո պարգևներ, եկեք առաջ, համարձակությունով, մի վախեցեք, քաջ եղեք, համարձակ, եկեք առաջ։ Նայում ես ամերիկացի երեխեքին ինչքան համարձակ են, դուք էլ համարձակ, մի քաշվեք, մի վախեցեք։ Արագ, եկեք առաջ։ Տիրոջ ծառաները պետք է համարձակ լինեն։ Be courageous։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք Հայր, օրհնիր քո պարգևները, Տեր, օրհնությունը թափիր այս երեխեքի վրա, Տեր, այս երեխեքը քո պարգևներն են, Տեր, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք Հայր, օրհնիր, մաքրիր, սրբիր, լեցրու քո Սուրբ Հոգիով եւ գիտության, իմաստության, հանճարի հոգիով լեցրու այս երեխեքին։ Գիտություն, իմաստություն, հանճար հասկացողություն եւ հայտնություն տեր այս երեխեքին։ Հիսուս Քրիստոսի Սուրբ անունով ենք խնդրում Հայր, պահիր, պաշտպանիր եւ քո ծառաները, քո մարգարեները, քո առաքյալները դարձրու։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոս։ Փառավորվիր Հայր, Որդի Սուրբ Հոգին։ Հալելույա ամեն։